հայ ժողովրդի 1724 տարիների հայ առաքելական եկեղեցու պատմության ընթացքում երբևիցե նման դեպք չի եղել, որ կառավարություն, իշխանությունները միջամտեն հայ առաքելական եկեղեցու գործերին եւ նման հարցադրումներով, պնդումներով խառնվեն նրանց գործունեության մեջ։ Առավել եւս կապված կուսակրոնության պահպանման թե չպահպանման հետ կապված։ Դա հոգեվորականների գործն է եւ երբևիցե դրան խառնել կառավարության կողմից սխալ է։ Հայ ժողովուրդը միշտ սատար է կայնել իր ժողովրդի, իր հավատքին եւ դարեր շարունակ հայ առաքելական եկեղեցին չունենալով պետականություն մոտ 400 տարի ինքն է առաջնորդել իր հոտը եւ պահպանել այսօրվա վիճակին մինչեւ։ Դրա համար բոլորիս կողմից, հայ առաքելական եկեղեցու հետևորդների կողմից, առաքելական եկեղեցու առաջնորդներին, սրբազաններին պաշտպանելը մեր բոլորիս խնդիրն է եւ պարտականությունը։ Հարցը միակ հոգեվորականների հարցը չի։ Նա մեր հավատքի հարցն է, որը պարտավոր ենք պահպանելու։ Սա է մեր իսկությունը, եւ եթե որևէ մեկը շեղվի այդ դրվածքից, դա ճիշտ հավատացյալ հայ առաքելական եկեղեցու հետևորդ չի կարող լինել։ Փառք Տիրոջը, Աստված օգնական բոլորիս, եւ ես որպես Պահեստազորի սպաների հայրենիքի վահան միության խորհրդի անդամ, գնդապետ Պահեստազորի Վիգեն Խաչատրյանս, միշտ ծնունդով Էջմիածնեցի, ծնվել մեծացել եմ այս մայր աթոռում եւ երբևիցե մտքովս չէր անցնի, որ որևէ մեկի համար կասկածելի տեղի կտա վեհարանի հավատքի հետ կապված որևէ մի խնդիր։ Փառք Տիրոջը։ Ես Գագիկ Հայկի Հովհաննիսյանս, ՀԱԿ-ի ազգային քաղաքացիական միավորման մարզային կառույցի ղեկավար Արմավիրի։ Մենք ընդհանուր մեր համախոհներով գտնվում ենք եկեղեցում, թույլ չենք տա ոչ մեկի կողմից ոտնձգություն մեր եկեղեցու հանդեպ, որևիցե մեկը թող չմտածի, մտքի ծերով անգամ չանցնի, որ ինքը կարող է եկեղեցու դեմ դուրս գալ կամ եկեղեցու, ես անձամբ իմ ընկերների հետ ասում ենք, որ այդպես հիմար մտքերը թող իրանց ուղեղից հանեն։